Ով ասեց։ Ինչ ա եղավ։ Վերջին րոպեին, որ դրեցին քվեարկության, հաշվապաներին, իրավաբաններին չդրեցին քվեարկության, միայն ՊՄԶ-ների հարցը դրվեց։ Ավագյանը ասեց, որ դա շատ քիչ մարդիկ են ներկա պատգամավորներից։ Թունյանն ասաց, թող ընդդիմադիրները գան ու մասնակցեն, թող գան, ինչի չեն գալիս։ Հարցի հետ կապված ինչ որոշում կայացվեց։ Դուք հետևում էիք նիստին։ Մեր միջնորդությունը նորից մերժեցին մեզ, որ ճիշտ օրենք են գրել շատ։ Սպասում եք, որ ներկայացուցիչը ձեր իջնի, հասկանաք ինչ եք անում։ Մեր ներկայացուցչին շնորհակալություն հայտնենք, որ պատգամավորների հետ նստած ինքը փայլեց, թե իր գիտելիքներով, թե իր մատուցման ձևով, իր մակարդակին այնտեղ չկար ոչ մեկ, երկրորդն էլ մենք ինչ եք ուզում լսեք, ուզում եք իմանաք հանձնվելու ենք թե չէ։ Ես ասում եմ, չէ, մենք նախօրոք չենք որոշում, ընթացքն ա ցույց տալիս։ Մենք չենք հանձնվելու, բայց իմ ամբողջ գործընկերներն ասում են՝ մի տարի ա կդիմանանք, հետո չենք ընտրի իրանց, վերջ։ Կպրծնենք, ձայնը կտանք նրան, ով որ կլուծի այս հարցը։ Օրենքը ընդունված հաստատված է, ուղղակի պիտի վերանային, չվերանայեցին։ Չվերանայեցին։ Դե հա։